Հայաստանի պետական պարտատոմսերի աննախադեպ պահանջարկ հուլիսի 11-ին տեղի ունեցած աճուրդի ժամանակ։ 10 տարի մարման ժամկետով 60 միլիարդ դրամի տեղաբաշխված ծավալի պահանջարկը երրակի անգամ շատ է եղել, ավելի քան 186 միլիարդ դրամ, իսկ եկամտաբերությունը 11.11% է։ Նման ծավալ մինչև հիմա դեռևս չէր գրանցվել, բացարձակ թվով, եթե ասենք։ Ֆինանսների նախարարության պետական պարտքի կառավարման վարչության գործառնական բաժնի պետը նշում է, շուկայի մասնակիցները դեռ տարեսկզբից էին սպասում այս աճուրդին։ Էականորեն փոխվել է նաև կառուցվածքը։ Եթե նախկինում հիմնականում բանկերն էին պարտատոմսերի սեփականատերերը, այսօր արդեն թե կենսաթոշակային ֆոնդերն ու ապահովագրական ընկերությունները, թե ներդրումային ընկերությունները։ Սամվել Խանվելյանն առանձնացնում է օտարերկրյա կազմակերպությունների ակտիվացումը դրամային պարտատոմսերի ձեռքբերման հարցում։ Եթե օրինակ անցած տարվա այս նույն ժամանակի հետ համեմատենք, նրանց բացարձակ թվով մասնակցությունը պարտատոմսերում, գանձապետական ներքին պարտատոմսերում գրեթե կրկնապատկվել է նախորդ տարվա այս նույն ժամանակահատվածի ընդհանուր պորտֆելի 4%-ից ներկայումս աճել է մինչև 6%, ընդ որում դա դեռևս հաշվի չաղած աճուրդի արդյունքները։ Հայաստանի ֆոնդային բորսայի գլխավոր տնօրենը ևս արձանագրում է աննախադեպ աճուրդեր, ինչը խոսում է երկրի հանդեպ հետաքրքրության և վստահության մասին։ Արտասահմանյան ներդրողների համար ինքը շատ հետաքրքիր գործիք է, որովհետև մեր ազգային արժույթը արժևորվել է և սպասվում է նաև իրենց կանխատեսումները, որ մոտակա ամիսներին ևս կարող է որոշակյորեն արժևորվել, հաշվի առնելով ներհոսքը տուրիստական։ Այդ իսկ պատճառով, երբ որ փոխարկում են անում դրամի և ներդրում են անում դրամով, եթե դրամը արժևորվի, այսինքն իրենք չեն աշխատել միայն 10%-ի եկամուտը, այլ առհասարակ աշխատել են նաև գումար արժևորման վրա։ Ընդ որում դրանք հիմնականում միջազգային առաջատար բանկերն են և որակավորված ներդրողներ, որոնք անգամ տրիլիոն դոլարի հասնող ակտիվներ են կառավարում, ընդգծում է Խանվելյանը։ Իսկ ինչով է բացատրվում նրանց հետաքրքրվածությունը, իհարկե նրանք առաջին հերթին այսպես կոչված եկամտաբերության ոսորտներ են, որոնք գնում են բարձր եկամտաբերության հետևից, բայց իհարկե նրանք նաև այնքան խելամիտ են, որ հաշվի են առնում իրենց ներդրումների հետ կապված ռիսկերը, իսկ այդ ռիսկերի գնահատման ժամանակ նաև հաշվի են առնում առկա տնտեսական իրավիճակը։ Հայաստանը վերջին տարիներին որդեգրել է կառավարության պարտքի մեջ ներքին պարտքի կշիռը մեծացնելու ռազմավարություն, ինչը հնարավորություն է տալիս խուսափել արտարժութային ռիսկերից, այսինքն թողարկել դրամով պարտատոմսեր և հենց տեղական արժույթով էլ կատարել դրանց մարումները։ Սրանից զատ պետությունը թողարկում է նաև եվրոբոնդեր, որից սովորաբար օգտվում են արտասահմանյան ներդրողները, սակայն այս դեպքում տեղական արժույթի մեջ ներդրում կատարելը սկսել է ավելի հետաքրքիր դառնալ։ Երբ որ համատում ես այլ երկրների, նմանատիպ ռեյտինգ ունեցող երկրների տեղային լոկալ պարտատոմսերի հետ, մերը կարծում ավելի գրավիչ է։ Կառավարության պարտքի կառուցվածքում, որը 4 տրիլիոն 79 միլիարդ դրամ է, ներքին պարտքի կշիռը հունիսի վերջի դրությամբ հասել է արդեն 44%-ի, իսկ դրամով ներգրաված պարտքինը 41.3%-ի։ Նախորդ տարեվերջում դրանք համապատասխանաբար 41.6 և 37.9% էին։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։